լավ գիտի, թե այս գործով 55 հատոր գործով ինչքան խոցելի ղուտաներ կան եւ դատավարության ինչ մասնակիցներ կան, որոնց Ռոբերտ Քոչարյանի Ինչ գիտի դատարանը, քանի հազար կա, վկաներ կան, վկաներ չկան, վկաները փոցելի են, փոցելի չեն, Սուրբ Բողոքի քննությանը չվերաբերվում, խնդրում եմ ցանկացած բան, որը չվերաբերվում, չթողեմ շարունակել։ Ձեր հավատությունը արձանագրվեց։ Դատարանի դարիքից մի հատ ռեպլիկ չհնչի, մեկը չհամարձակվի ռեպլիկայի, երբ որ ես կամ իմ կոլեգաներս մեկը մեկը ուզում են ինչ-որ դատավարական գործողություններ իրականացնել։ Դատան մի քանի անգամ նախազգուշացել է։ Չէ, ես խնդրում եմ ապահովել, ոչ թե նախազգուշացնեմ, ապահովել որ դա տեղի։ Դատանը չի կարող։ Թե չէ մենք ստիպված կունենք ինքներս ապահովել։ Դուք դեմ չեք, դեմ չեք, որ ես ինքս ապահովեմ։ Բան Ալյան, դատանի գործապետի դուք կարող։ Ուրեմն ապահովում եք։ Ապահովում եմ։ Ես ստիպ ելույթ եք ունենում հավիս հստակ։ Ուրեմն ոչինչ չի խոսքասում, Դավիթի մասին եմ իրոք։ Ուրեմն Բան Ալյան, նստեք հասկանալի։ Դավիթի նայ կարքադիշներն են, խնդրում ուշադիր եղեք, դավիթում գտնվողներին։ Լավության մեջ լսում եք եւ որևէ արտահայտությամբ չեք հանգավում դատական իստի ընթացք։ Հակառակ դեպքում դատանը ձեր քննարկի ձեր դատական իստի դադիշի սեղասնելու հնարավորության հարցը։